ինչ անհավանական գներ ասացին ասացին որ մինչև 30000 դրամ գեզգետնի կիլոգրամը վաճառվում է ես չեմ հանդիպել չեմ կարող հստակ ասել Սևանում, այո, եւ ոչ բոլորը կարող են գտնել այդ քեցգետինը։ Գնորթի անվան տակ Սևանի քեցգետնով հետակրկրված կենսաբանական գիտությունների տեխնազու Էվելին Ղուկասյանը ահազանգում է. երկարաչանջ քեցգետինը լճում ոչնչացման եզրին է։ Եթե ջրում տեղադրված ցանցերով տարիներ առաջ երկու օրում 8-ից 10 կիլոգրամ քեցգետին էին բռնում, հիմա 20 օրում 1 կիլոգրամ նույնիսկ դուրս չի գալիս։ Կենթանին վառացորեն վերանում է Սևանում մինչ 40500 տոննայից, որը մեր մոտ եղել է 10-17 թվականներին առավելագույն ցուցանիշը արդյունագործական, այսինքն 9 սանտիմետրից խոշոր կենթանիների քանակն է եղել այդ ժամանակի այդքան, մենք այսօր ունենք ընդամենը 60 տոննա։ Դեսեք քանի անգամ է ապակասել խեցգետնի քանակը։ Արցնագործական պաշարները կտրուկ նվազել են մի քանի պատճառով։ Նախոր զվադրման շրջանի արկելքնան տեսելով ձկնորսները սկսում լճից հանում վաճառում էին նաև մայրական կազմը։ Հետո երբ դրանք ապակասեցին ցանցերը հատածին ու սկսեցին նաև փոկերին բռնել։ Պետք է Սիգիպես خاذգետնի անօրինական ворսի դեմնել առնել։ Չթ <li>տուլատրել Շորժայի ծովազարթի եւ ծովինարի կողմերում տարածված ճինական հարմոնաձև خاذգետնորսիչների օկտագորցումը խորհրդեն տալis գիտնականները։ Շրջակա միջավայրի նախարարության պատվեր հերթական ուսումնասիրությունը կատարելիս Ակադեմիայի հիդրոէկոլոգիա եւ ցկնաբանության ինստիտուտում եկել են այնե զրահհանքման, որ խեցգետինը կտրուկ փակասել է նաեւ լճում 2018 թվականից գլուխ բացրած սնկային հիվանդության այրվածքների պատճառով։ Կենթանին հիվանդացած է ժանգախտ հիվանդությամբ, նշանները դրսևորվում են ժանգազեվ -دու կարմիր այրվածքի հետքերով եւ սևանում են։ Էսպես փոչը սևանում է, բոկվում են ոթքերը խեցգետինների մոտ։ Նկարներից բացի մասնագետները ժանգախտի նշաններով խեցգետիններ ունեն նաև լաբորատոր հետազոտությունների համար սարսած կենթանիների մեջ։ Օնակ سرا վրա երևում է նա որ կենթանին հիվանդ է եւ ես արդեն փոխվածա դեպի կարմիր կարմիր եւ սեվանում է ասի ճանաբար այդ գույնը հիդրոէկոլոգիա եւ ձկնաբանության ինստիտուտում սխալ են համարում խեցգետնի նկատմամբ եղած կիսաթշնամական վերաբերմունքը ինչ է թե 80-ականների վերջին երբ այն սեվան լցվեց իշխան ASCII-ը սկսեցին pakasել խեցգետինը ջրի սանիտարի եւ այժմ շատ անրաժեշտ է ծաղկող սեվանին հատկապես որ արձանագրված սնկային հիվանդության դեմ լճում որովե բուժում իր կանացնել, միջամտել չի կարելի։ Պետք է սпасել ժամանակն ու բնությունը լուսեն հարցը։ Խեցգետնի քանակի նվազումը աստիճանաբար նոսրացնում է population, այսինքն որ նրանք արդեն կարող են մի 10 քառակուսի մետրի վրա հանդիպի ընդամենը մեկ կենտանի եւ հանդիպման հաճախականությունը պակասում է վարակման հաճախականությունը նույնպես այն կենդանիները, որոնք արդեն վարակված էին աստիճանաբար սատկում են։ Հիվանդները ոչնչանալով կարող են ուրեմն համլեային առողջ ծերունդը, որը դարcial տարիներ են պետք, որպեսի հասնի քանակական զարգացման։ Ամենաթարմ հետազոտությունները հույս են տալիս, որ հիվանդ խեցգետնի մասնաճյուղին Սևանում սկսում է աստիճանաբար փակվել։ 11-ի ցիջել է 6.7%։ Ժանգախտի վարակն ամենաշատը նկատվում է ծովագյուղի ամենակիչը նորադուզի հատվածում։ Մնում է առողջացող խեցգետինը կարողանա մեծանալ։ Էրմինե Բաղդասարյան, Էդգար Դարթյան, լուրեր։